Հարիլույսես սիրելի փոքրիկներ եւ բադանիներ Հիսուս հայրիկի սիրելի զավակներ Վերջին անգամ դեսանք թե ինչպես Մովսեսի ցերկով Աստված Եբրայեցի ժողովուրդը ազատագրեց Եգիպտոսեն Գարմիր ձովը փացավ եւ անոր մեջ են անցան Եբրայեցի զավակները եւ երբ Եգիպտացի փանակները ուզեցին իրենք ալ Գարմիր ձովեն անցնել մեջը մնացին Չուրերը փակվեցան ու խեղդվեցան։ Աստված սկսավ առաջնորդել Եբրայեցի ժողովուրդը ամբիսյունով թեպի անապատ։ Արդեն 3 օրեր անցած էին, երբ ժողովուրդը ծարավցավ։ Հերուն տեսավ լիճմը, հասած էին Մերա քաղաքը, անապատի մեջը, և վազեցին չուրերուն, որպեսի խմեն, բայց Մերայի չուրերը լեղի էին։ Ադուրամար այդ չուրերուն անունը թրին Մերա, արաբերենով մեր, որ կնշանակե լեղի։ Եվ երբ տշկոեցան, Մովսես Աստուծո աղոթեց, Աստված իրեն դախտակը ցույց տվավ, եւ ասավ այս դախտակը ջուրի մեջն է դե։ Հազիվ Մովսես դախտակը ջուրի մեջն է դեց, չուրերը քաղցրացան եւ ժողովուրդը սկսավ խմել։ Բայց դժբախտաբար Եբրայեցի ժողովուրդը աբերախտ գտնվեցավ։ Ամեն անգամ, ամեն քայլափոխի սկսան թշկոհել Աստուծո դեմ, դրդնչալ։ Սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, դրդնչալը, թշկոհելը լավ բան չէ։ Երբեմն թուկալ գդրդնչակ ծեր ծնողներուն դեմ, ուսուցիչներուն դեմ, կթշկոհիկ, ադիգա լավ չէ, Աստված բաբային սիրտը կնեղացնե։ Այս անգամ ինչու՞ համար դրդնչացին։ Ինչու համար նեղացան։ Ըսին Մովսեսի՝ «Թուն ինչու՞ մեզի անաբատ բերիր։ Ահավասիկ արդեն 1.5 ամիս անցած է, մենք Եգիպտոսի մեջ ինչ աղվոր միս ունեինք, հաց ունեինք, անաբատի մեջ փամը չունենք»։ Մովսես գրգին անգամ աղոտ գրավ Աստուծո, եւ Աստված անորը սավ. «Ես լորամարկիներ պիտի գրգեմ, թրջուններ պիտի գրգեմ, որ արադ միս ունենան եւ միս ուդեն»։ Եվ նաև ծող պիտի չեցնեմ, եւ փանագին մեջը բզդիկ-բզդիկ հացիկներ պիտի լան, որուն անունը մանանա թրավ ժողովուրդը հետո։ Եվ ադիգա պիտուդեն, եւ Աստված ասավ. «Դեսեք, փորձելու համար պիտենեմ ցեզի, ամեն օր ցեզի մանանա պիտի ուղարգեմ, բայց թուք 1 օրվա մանանա հավաքեցեք, 1 օրվա հաց հավաքեցեք, որովհետեւ եթե 2 օրվա հավաքեք, պիտի անիգա Որտնոդի նեխի, իսկ ուրբաթ օրը գրնակ 2 օրվա հավաքել, որպեսզի շաբաթ օրը հանգիստ ընեք։ Երբ ժողովուրդը աչքերը բարձրացուց, տեսավ լորամարկիներու հսկա փանակը, թրջուններ եկած էին, հավաքեցին, ուրախությամբ ջաշ եպեցին։ Իսկ երբ հացիկի նման այդ մանանաները տարածված էին փանագին շուրջը, լեռներունալ վրա, անապատին մեջ, հարցուցի Մովսեսը, ինչ է ասիգա։ Մովսեսը ասավ. «Ասիգա հաց է, բայց 1 օրվա համար պիտի հավաքեք, 2 օրվա համար չհավաքեք, միայն ուրբաթ օրը գրնակ 2 օրվա հավաքել, այլապես պիտի նեխի, պիտի որտնոդի»։ Անոնք, որոնք մտիկ չրի Մովսեսի, փորձեցին դերը, դժբախտաբար ուզեցին 2 օրվա եւ ավելի հավաքել։ Բայց ինչ որ այդ օրը գերան, հաջորդ օրը մնացածները նեխեցան ու որտնոդեցան։ Իսկ ուրբաթ օրը 2 օրվա հավաքեցին, եւ երբ շաբաթ օրը բացվեցավ, տեսավ որ դեսան փոլորը, որ նեխած չէր հացը, որտնոդած չէր։ Իսկ անոնք, որոնք շաբաթ օրը հավաքելու ելան, տեսան որ հաց չկա։ Ուրեմն Աստված սիրելիներ ամենուս փամը գխոստանա։ Բայց մենք Աստուծո խոստում են դուրս բեկչե ելենք բացարձակ կերպով։ Եվ գիտեք, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, Աստված 40 տարի անաբադին մեջ Եբրայեցներուն այս մանանա հացեն տվավ, լորամարկիներ տվավ։ Անոնց գոշիկներն անգամ չմաշեցան, 1 գոշիկով մնացին 40 տարի։ Բայց դժբախտաբար իրենք միշտ տշկոեցան։ Հասան Եղիմ, այնտեղ 12 աղբյուրներ գային եւ 70 արմավենի ծառեր, հանգստացան, հոմփանակ նետեցին,
այդ 12 աղբյուրները հետո խորհրդանիշ մի լայն Հիսուսի 12 առաքյալներուն եւ 70 արմավենի ծառերը խորհրդանիշ մի լայն Հիսուսի 70 աշակերտներուն։ Բայց նորեն հրյաները թշկոեցան, երբ հասան ռապիտին, այնտեղ ջուր չգար։ Փոխանակ վստահեին Աստուծո, նորեն թշկոեցան, նորեն դրդնչացին, Մովսեսի թիմեցին, Մովսես աղոտ բարձացուց Աստուծո, Աստված Մովսեսի սավ, «Քու այդ ցերքի կավազանդ, որ զարգիր եւ գարմիր ձովը բացիր, ահավասիկ ժայր մգա այդտեղ, ժայրին պիտի զառնես, եւ այդտեղին ջուր պիտի փխի»։ Եվ իսկապես Մովսես եւ իր ցերքի կավազանով զարգավ ժայրին, ժայրեն ջուր ելավ, եւ ժողովուրդը ուրախացավ, խմեց։ Այդ ժամանակ այդ շրջանի մարդիկը, ամաղեկացիները, երբ տեսան, որ նոր ժողովուրդ մեկա ձեր, վախցան, չուզեցին, որ իրենց ջուրը անոնց հետ բաժնել, ուստի պատերազմ հրճագեցին։ Երբ պատերազմի եկան եբրայեցիներուն հրյաներուն վրա, Մովսես ասավ Հեսուին, որ փանակ կազմե եբրայեցի ժողովուրդի զորավոր զավակներեն, իսկ ինք բարձրացավ լերամը վրա Ահարոնի եւ Օվրի հետ, եւ ցերկերը երգինք բարձրացուց սկսավ աղոթել։ Երբ Մովսեսի ցերկերը երգինք բարձրացած էին, հրյաները գահախտեին։ Երբ Մովսեսի ցերկերը գոհքնեին եւ վարգիչեցնեին զառացած, այս անգամ հրյաներու փանակը կբարձրվեր։ Անոր համար Ահարոնն ու Օվրը ինչերին ելան սիրելներ քարմբերին, Մովսես անոր վրան ստեցուցին, իսկ անոնք ձունգի եկան եւ Մովսեսի ցերկերը բռնած օդը բահեցին, մինչև երեգո Հեսուն մեծ հաղթանակ տարավ եւ ամաղեկացիները հերացան հրյաներեն։ Աստված ամեն անգամ ինքն էր, որ գորոշեր, երբ պիտի հրյաները հանգստանային, երբ պիտի շարունակեին չվել, քալել։ Եվ ահավասիկ Աստված զիրենք սկսավ առաջնորդել դեպի Սինա լեռ։ Աստված Մովսեսի ասավ. «Սինա լեռ բարձրացիր, եւ Սինա լեռան վրա ես քեզի օրենքներ պիտի տամ»։ Եվ Աստված Մովսեսին ասավ. «Ժողովուրդը 3 օր թող մակրվի, պատրաստը լա, ես այս լեռան վրա պիտի իջնեմ, եւ իրենք պիտի տեսնեն իմ զորությունս»։ Եվ իսկապես ժողովուրդը 3 օր մակրվեցավ, եւ հանգարց 3 օր վերջ Սինալերը փայլատակեցավ, ձուխ ելավ, որոդումներ, ժողովուրդը սարսափեցավ, Աստված գրագով իջավ այդ լեռան վրա, եւ Մովսեսը ասավ, «Ոևի մեկը լեռան չմոտենա»։ Աստված Մովսեսին գանչեց, Մովսես բարձրացավ, եւ Աստված Մովսեսին դասնապանիա պատվիրանները տվավ, նաեւ Աստված բազմաթիվ օրենքներ տվավ, թե հրյա ժողովուրդը ինչպես պիտի ապրեր, ինչպիսի կյանք պիտի ունենար իր արու հետ, ընտանիքներուն հետ, գենթանիներուն հետ, ծառաներուն հետ։ Այլ խոսքով սիրելներ, Աստված Բաբան ուզեց, որ մարդիկ, իր ժողովուրդը, իրեն հավատացող մարդիկը ապրին խաղաղությամբ իր արու հետ, ապրին սիրով, առանց իրար ծավցնելու, առանց իրար նեղացնելու, եւ այս պիսով Մովսես այդ օրենքները բերավ։ Բայց եկեք մեկ հատ, սիրելիներ, սորվինք թարցյալ, վերհիշենք, թե Աստված ինչ պատվիրաններ տվավ։ Ուրեմն դասնապանիա, այսինքն դասը պատվիրանները հետևյալն էին. առաջին 4-ը ուղղված էին Աստուծո, մեկը ծնողներուն, իսկ մյուսը մարդոց, որպեսի մաքուր կյանք ունենային։ Առաջին պատվիրանը հետևյալն է. «Ես եմ քու Տեր Աստվածդ, ինձ մեզ զատ ուրիշ Աստված չունենաս»։ Երկրորդ պատվիրանը. «Գուրքեր չշինես, ոչ երկինքի նմանությամբ, ոչ երկրի անասուններու նմանությամբ և ոչ ալ ձովերու ցուգերու նմանությամբ»։ Երրորդ. «Բարապ դեղ Աստուծո անունը կուպերանը չառնես»։ Ասկուշ պիտի լանք, սիրելիներ, մենք երբեք Աստուծո անունը սուտ բաներու համար կամ ոե մեկ բանի համար մեր բերանը մեկ չառնենք։ Չորրորդ. Աստված ասավ. «Բադվե 7-րդ օրը
Աստուծո օրն է անիգա, հանգիստի օրն է։ Անոր համար է, որ մենք այսօր գիրագի օրերը եկեղեցի գերտանք, բադրակի գերտանք, որբեսի Աստուծո օրը նշենք։ Անցյալին հրյաները շաբաթ օրը գնային, բայց մենք քրիստոնյաներս, երբ Քրիստոս հարություն առավ գիրագի օրը, եւ Սուրբ Հոգին գիրագի օրը իջավ մարդոց վրա, արաքյալներուն վրա, ադուրամար մենք գիրագի օրը Սուրբ կպահենք։ Հետո 5-րդ պատվիրանը, պատվե հայրդ ու մայրդ, որբեսի երկրի վրա քու գյանքի օրերդ երկար ըլան։ Միշտ պետք է հարգենք մեր հայրերն ու մայրերը, միշտ պետք է պատվենք զիրենք եւ անոնց խոսքը լսենք։ Աբա Աստված տվավ ուրիշ 5 պատվիրաններ ալ։ Մի ըսպաններ, երբեք սիրելներ, ըսպանությունը մեղք է, ոչ միայն թանագով կամ զենքով ըսպանությունը, այլ լեզուով ըսպանությունն ալ մեղք է։ Բեք չէ ոյ մեգուն վիրավորենք։ Երկրորդ Աստված ասավ՝ մի շնակ։ Պետք է ամեն մարդ մաքուր ամուսնություն ունենա, մեկ գին, մեկ ամուսին ունենա, բեք չէ ուրիշներուն ետևեներ տա, ադիգա շնություն է։ Վերջը 8-րդ պատվիրանը Աստված ասավ՝ մի կողնակ։ Կողությունը սարսափելի բան է, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ։ Նույնիսկ ձեր ընկերոջ բայսագեն, ոչ քրիչ, ոչ ռեդին, ոչ ալ ոյ մեկ բան պետք է կողնակ։ Կողությունը Աստուծո սիրտը գծավցնե, անիգա մեղք ունի։ 9-րդ պատվիրանը Աստված ասավ՝ սուտ վգայություն մի դար։ Ուրիշին մասին սուտ վգայություն մի ներ, որբեսի քու սիրած ընկերդ պաշտպանես, անոր համար սուտ խոսիս մի ներ, կամ ուրիշը անարգելու համար վար մի զառներ։ Եվ վերջին պատվիրանը, ուրիշին ունեցածին մի ցանգար, ոչ անոր գնոջ, ոչ անոր ծարային, ոչ անոր ունեցածին, ոչ ալ անոր անասունին։ Այո սիրելներ, ինչ որ ունինք, ադոր համար պետք է շնորհակալ լինենք։ Մովսես այս պատվիրանները փոխանցեց ժողովրդին։ Ժողովուրդը Մովսեսի ասավ՝ մենք կվախնանք կոր Աստուծմե, որովհետև այս լերը մեզի կսարսափեցնե։ Եվ Մովսես ասավ՝ մի վախնակ, Աստված բարի է, Աստված գուզե իր սերը տալ բոլորին, բայց իր պատվիրաններու մեջ պիտի մնաք։ Եվ Աստված Մովսեսը դարձյալ վեր կանչեց լեր, այս անգամ Մովսես հեսուն առավ ու լեր բարձրացավ։ 40 օր, 40 գիշեր Մովսես լերան վրա մնաց։ Այնտեղ Աստված իր ձեռքով երկու դախտակներ պատրաստեց, դասնապանյա պատվիրանները դախտակներուն երեսին եւ գրնագին վրա արծնակեց Աստված իր ձեռքով, եւ բազմաթիվ օրենքներ սորվեցուց Մովսեսին, սորվեցուց նաեւ վգայության խորանը, այսինքն Աստուծո հատկացված խորանը ինչպես պիտի լար, Մովսես սորվեցուց թե Ահարոնի զավակները ինչպիսի քահանայություն պիտի ունենային, այս բոլորը սորվեցուց։ Բայց թշպախտապար վարը ստորոդը, ժողովուրդը, հրյա ժողովուրդը մեղքի մեջ ինգավ, մեծ մեղքի մեջ։ Ինչ։ Երբ տեսան, որ Մովսես զգուշանար, 40 օր է չգար, կացին Ահարոնի մոտ եւ Ահարոնի ասին. «Մեզի Աստված մշին է, որ բաշտենք իրեն, որովհետեւ այն Մովսեսը, որ քնած, որ մեզ Եգիպտոսեն դուրս բերավ, ահավասի չգա»։ Եւ Ահարոն, Մովսեսի եղբայրը, թշպախտապար մդիկ առավ ժողովուրդին, փոխանակ հանդիմաներ ժողովուրդը, փոխանակ սպասել դար անոնց, ասավ շատ լավ, բերեք ձեր աբարանչաները, բերեք ձեր վզնոցները ոսկի, եւ ոսկիով հորտ մը ծուլեց, հորտ, այսինքն գովու բզդիկ դեսակը, ուրեմն անասուն մը ծուլեց, ոսկի է, եւ ժողովուրդի մեջ դրավ, ասավ ահա վասիկ, ասիգայի Աստվածը, երգր բակեցեք իրեն, եւ վաղը դոն բիդենենք։ Եվ հաջորդ օրը ժողովուրդը սկսավ անարակ կյանքով ապրել, քեֆ անել, ուրախանալ, մեղքեր կորձել։ Աստված Մովսեսի ասավ. «Իջիր ամիջապես լերեն, որովհետև քու ժողովուրդը մեղքերու մեջ է, սխալներ կկործե»։ Երբ Մովսես բիլիչներ, Աստված ուզեց հրյա ժողովուրդը ամբողջությամբ չնչել, բայց Մովսես ասավ. «Գխնդրեմ, գխնդրեմ, իմ խաթեր համար մի չնչեր ժողովուրդը, որովհետև Աստված ուզեց Մովսեսի սերունդը շատցնել»։ Բայց Աստված լսեց Մովսեսի աղաչանքը, եւ երբ Մովսես իջավ, ինչ տեսավ։
դեսա որ ժողովուրդը հորթի այդ արծանին դիմաց երկրպագություն գնային եւ գուրախանային մեղքեր կործելով Մովսես փարգացավ իր ցերքի այդ դաստապանիա բադվիրաններու այդ դախտակները նեդեց չարթ ու փուշուր առավ հետո այդ ոսկի հորթը առավ հալեցուց փոշի վերածեց եւ ջուրի մեջ տրավ ու ժողովրդին խմցուց որպես թարնություն որպես թադաբարդություն եւ փարգացավ ահարունին վրա որ ինչպես թուն այս ժողովուրդը մեղքի առաջնորդեցիր Վերջ Աստված գրգին անգամ գանչեց Մովսեսը լեր, ըսա որ պատրաստեր դախտակները, այդ քարե դախտակները, երկրորդ անգամ Աստված Մովսեսին պատվիրանները քրեց դախտակներուն վրա եւ ուխտ կնքեց, որբեսի ժողովուրդը իր ջամփաներուն մեջ են առաջնորդվի։ Սիրելիներ, ահա վասիկ այս եղավ անապատի իրենց կյանքերը։ Մովսեսի կյանքը շատ դժվար էր։ Ամեն թատ ինք գլուձեր, ամեն հարց իրքով գուկային, ժամանակ չուներ իր կյանքը ապրելու։ Ադոր համար էր, որ հոթորը իր աներ հայրը եկած էր օրմը իր մոտ, Մովսես երբ պատմած էր, թե Աստված ինչպես առաջնորդած էր եբրայեցի ժողովուրդը, հոթոր հավատացած էր Աստուծո, բայց երբ տեսած էր, որ այս կայն ժողովուրդ Մովսեսի կսպասեր ամեն օր, եւ Մովսես ամբողջ արդևնե մինչև իր գունը սպաղած էր, ասա վասիկա լավ չէ, թուն գոհոքնիս, պետք է հազարաբետներ, հարյուրաբետներ, հիստաբետներ եւ դասնաբետներ, թատավորներ նշանակես, թող բզդիկ թադերը իրենք լուծեն, իսկ մեծ թադերուն համար քեզի թող կան։ Եվ Մովսես լսեց հոթորի խոսքը եւ այդպես թատավորներ նշանակեց, եւ անոնքալ Մովսեսի հնազանդ եղան ու Աստուծո երկրպագեցին։ Սիրելի փոքրիկներ ու բադանիներ, ահա վասիկ անապատային կյանքը հրյա ժողովրդին։ Հաջորդ շաբաթ պիտի շարունակեմ ու ցույց տամ, թե ինչպես հրյա ժողովուրդը դակավին շարունակեց մեղքեր կործել, հակառակ որ Աստված զիրենք առաջնորդեց, հակառակ որ Աստված իրենց բոլոր խնդրանքները տվավ, հաց տվավ, միս տվավ, ջուր տվավ, կյանք տվավ, բայց իրենք աբերախտ գտնվեցան։ Մենք ալ ըսկուշը լանք սիրելներ, նայեցեք Աստված ամեն օր մեզի արատ կերպով գուտա, ամեն ինչ, թե ճաշ գուտա, թե հաց գուտա, թե միս գուտա, թե հագուստ գուտա, թե կյանք գուտա, թե ջուր գուտա, մենք պետք է երախտաբար դլանք Աստուծո։ Երբ արդուգանուխ կարտնակ, ուրախությամբ ծերաճուկները բացեք, մի դրտմիկ, մի դխրիկ, մի թշկոհիկ, այլ աչուկնիտ բացեք, երգինք նայեցեք, ասեք, շնորհակալ եմ Աստված Բաբա, այսօր ինձ կյանք տվիր, շնորհակալ եմ Աստված Բաբա, որ իմ ձնողքս տվիր, եւ երբ ճաշի գնաստիկ, առանց աղոտքի մի նստիկ, անպայման աղոտ կրեք Աստուծո, շնորհակալություն հայտնեցեք Աստուծո այդ օրվան տված հացին, ջուրին ու ճաշին համար։ Մի թշկոհիկ, թե այս ճաշը չեմ սիրել, կամ այդ ճաշը չեմ սիրել։ Մարդիկ կան սիրելներ, փոքրիկներ ու բադանիներ կան ծեր դարիքին աշխարի մյուս կողմը, որոնք ճաշ չունին։ Դուք ամեն ինչ ունիք, ադոր համար աղոտք պիտի բարձրացնեք ու ասեք, ճաշագեսցուք խաղաղությամբ ըս գերագուրս, որ բարգևյալ է մեզ ի դիարնե, օրդնյալ է դեր ի բարգևս յուր, ամեն։ Հետևաբար սիրելներ, թող Աստված զորացնեցես, օրդնեցես, եւ միշտ երախտակետ մնացեք Աստուծո, միշտ շնորհակալ եղեք ծեր ձնողներուն, որբեսի ուրախ երջանիկ մանգություն եւ բադանեգություն ունենակ։ Բարի եւ օրդնյալ օր ցեզի, մինչեւ նոր հանդիպում։